Երկորյա համաժողովը քննարկում վերլուծում է հանրային առողջապահական ոլորտի խնդիրները, մերձեցնելով այդ երկրների դիրքորոշումները։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի խոսքով, ինչպես բոլոր երկրներում, մեր պետության համար ևս բնակչության առողջության պահպանումը գերխնդիր է։ Հենց դա է հիմնական դրդապատճառը, որ մեր երկրի հնարավորությունների սահմաններում տարեցտարի ավելացնում ենք ոլորտի ֆինանսավորումը։ Լիահույս եմ, որ համաժողովի ընթացքում քննարկվեն հանրային առողջապահության ոլորտում առկա հիմնախնդիրները և մարտահրավերները, կհստակեցվեն դրանց հաղթահարման մոտեցումներն ու դիրքորոշումները։ Տարբեր երկրների ժամանած մասնագետները համաժողովին քննարկել են առողջ ապրելակերպին, ճիշտ ծննդակարգին, ֆիզիկական ակտիվությանը, ալկոհոլի ծխախոտի դեմ պայքարին ուղղված հարցեր։ Իրանի և Հայաստանի առողջապահական համակարգերում նախատեսվում է ընդլայնված համագործակցություն։ Ըստ Հայաստանի առողջապահության նախարարի, աշնանը նախատեսվում է Երևանում անցկացնել արդի բժշկագիտության ձեռքբերումներին նվիրված հայ-իրանական համաժողով։ Առաջին բժշկական ֆորումը կլինի, որտեղ որ կլինի ոչ միայն տեսական բնույթի քննարկումներ, այլ հմտությունների և արեստավարժ մասնագետների հետ համատեղ վիրահատություններ։ Հանրային առողջապահական ծրագրերի շարքում կարևորում եմ Հայաստանի նախաձեռնած ցորենի ալյուրի հարստացման ծրագիրը։ Իրանում հաջողությամբ իրականացվում է միկրոտարերով, վիտամին D-ով և ֆոլաթեթով ցորենի ալյուրի 100% հարստացման ծրագիրը։ Համաժողովի օրակարգում են նաև մոր և մանկան առողջության պահպանմանը, հիվանդությունների վերահսկմանն ու կանխարգելմանը, առողջապահության ցուցանիշների բարելավմանը վերաբերող հարցեր, ինչպես նաև մի շարք ծրագրեր, այդ թվում մանկական դիաբետի դեմ պայքարին ուղված ազգային ծրագիրը։ Երեխաները կարող են անվճար հետազոտվել տարին մեկ անգամ, իսկ տարեցները 3 տարին մեկ։ Դա մեզ հնարավորություն տվեց վաղ ախտորոշել օնկոլոգիական հիվանդությունները, բացի այդ վերհանել անոթային հիվանդությունների հետ կապված ռիսկի գործոնները, վերահսկել դրանք, տրամադրել անվճար դիսպանսեր վերահսկողություն։ Մասնակից երկրների պատվիրակները հանրային առողջության պահպանման ոլորտում ստորագրեցին համատեղ հայտարարություն այն մասին, որ հանրային առողջությունն ազգային անվտանգության ապահովման համար ոչ միայն առաջնահերթ գործոն է, այլև հասարակության արդյունավետ գործունեության, սոցիալ-տնտեսական քաղաքականության չափանիշ։ Վստահ եմ, որ ստորագրված փաստաթուղթը լուրջ դերակատարություն կունենա մեր երկրներում մարդկանց առողջության պահպանման հետևաբար և առողջապահական կարևոր ցուցանիշների բարելավման գործում։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության եվրոպական տարածաշրջանային գրասենյակի քաղաքականության վարչության ղեկավար Պիրոշկա Օսլին առաջարկեց առողջապահության նախարար Արմեն Մուրադյանին ընդունել մայիսին Ժնևում կայանալիք ԱՀԿ 69-րդ վեհաժողովի փոխնախագահի պաշտոնը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության առողջապահություն 2020 ծրագիրը անկասկած հանրային առողջապահությանը վերաբերող ծրագիր է, և դրա հիմնական նպատակն է նվազեցնել անհավասարությունը առողջապահության ոլորտում և խթանել դրա արդյունավետությունը։ Նախարարական համաժողովի ընդունած փաստաթղթով շեշտվեց առողջապահական մարտահրավերների հաղթահարմանը միտված միջտարածաշրջանային և միջպետական համագործակցության անհրաժեշտությունը։ Միջազգային նախարարական խորհրդաժողովի շրջանակում տեղի է ունեցել նաև տարածաշրջանի խոշորագույն բժշկական մասնագիտացված առողջապահություն 21-րդ դար ցուցահանդեսը, որտեղ ներկայացվել են Էրեբունին, Նայիրի, Տավուշ բժշկական կենտրոններում կիրառվող նորագույն մեթոդները, վիրահատական և այլ տեսակի միջամտությունները, մասնավորապես աշխարհում տարածում գտած ներանոթային մեթոդները, որոնք կիրառվում են սրտանոթային հիվանդությունների դեպքում։ Երևանի բժշկական կենտրոնում հիմա զարգանում է մամոգրաֆիայի կենտրոնը, և մենք հիմա մեծ ներդրում ենք անում օնկոլոգիական ծառայությունների մեջ, բացվել է քիմիոթերապիայի բաժին, բացվել է մամալոգիայի կենտրոն։ Մասնակիցների թվում են եղել բժշկական ընկերություններ Ռուսաստանից և Բելարուսից։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև մարտի 3-ը։ Լիլի Դանելյան, Հովհաննես Քյոսեան, Առաջին ալիք։